Բարև ձեզ սիրելի քույրեղբայրներ։ Այսօր մենք կսերտենք Աստվածաշնչի վերջի գիրքը։ Ես ինչի համար եմ ասում վերջի գիրքը, որովհետև Եստերի գիրքը սերտելուց հետո արդեն անցնում ենք Աստվածաշունչը վերջանում է մի խոսքով մինչև Քրիստոսի ծնունդը։ Քրիստոսի ծնունդից նոր սկսվում է նորից այդ պատմությունը, հրեա ժողովրդի պատմությունը։ Ես ինչի եմ ասում հրեա ժողովրդի պատմությունը, որովհետև սա ասում եմ ես մարմնավոր մարդկանց համար, իսկ հոգևոր մարդկանց համար չկա երեք այսօր հավիտյան, Աստված նույնն է։ Ինչ որ Եստերն է եղել, Եստերի գիրքն է եղել, որ հիմա մենք կսերտենք, կամ մինչև այսօր որ գրքերը որ սերտենք, հիմա դրանից հետո էլ, մինչև այսօրից հետո էլ, այսօրվանից հետո էլ կատարվում է դա մեր կյանքի մեջ։ Լավ, հիմա կաղոթենք ու կսերտենք, ամենքից համար բարձ կլինի, ինչ եմ ուզում ասել, սիրելի քույրս եւ եղբայրս։ Ամենակարող իմ հայր, շնորհակալ եմ քեզանից։ Հայր, մեծարում եմ քո բարի անունը, քո սուրբ անունը իմ Տեր, որ դու բարի ես, որ դու ոչ մի մեղավորի կորուստը չես ցանկանում ու չես ուզում։ Եվ ուզում ես ամենքը դառնան քեզ, ամենքը ճանաչեն քեզ, որպեսզի ամենքը փրկվեն, ամենքը հավիտենական կյանք ունենան։ Իմ հայր, փառք քեզ, ես մեծարում եմ քեզ իմ Տեր։ Ողորմի քո սուրբ անունը ամեն բանի մեջ է։ Քո ներկայությունը դες վայրում ու դու փառավորվես ամեն պատմություն հիշեցի, պոեզները քիչ էր, հիմա վերտալյոտներն են մագարի։ Մի հոգի մի մարդ ճանապարհին այս պատմությունը որ հիշեցի, ճանապարհին մեքենայով գալիս է տուն, իրանց գյուղ է գալի, ճանապարհին մեկը խանգարում է իրան, ինքը սիգնալ է տալի, ես էլ է սիգնալ տալի, վերջը քշում են իրար դեմ մեքենաներով, կանգնում, իջնում են որ կռիվ անեն։ Հայ մարդու սովորություն, բնավորություն մենք ամենքս էլ գիտենք, խասյացեց ասած։ Ու այս մեր գյուղացին իջնում է մեքենայի միջից, Մի տեսնում այս ռուլից մի մարդ իջավ այդ դիմացինը, մի հատ չաղ, հսկա, քաչալ մեծ, զդարովի մարդ է, էլի։ Իջավ ձեռներ մի հատ մանջիրով կա վերցնեմ, երկաթի կտոր մեծ, ու սենց գալիս է մեկը դες մեր գյուղացին սենց արամ, պահ, ինքը քիչ էր մանջիրով գնել, հետն է բերում։ Ինքը մտում քիչ էր սենց զդարովի մեծ, մի հատ էլ այդ երկաթն է բերում։ Հիմա այս պատմությունն է, պոեզները քիչ էր, մի հատ էլ սամալյոտ ու վերտալյոտներ են ասում։ Ոչինչ, դրանք մեզ չեն խանգարի սիրելի քույրս եւ եղբայրս, որովհետեւ ինչ իրավիճակի մեջ էլ որ գտնվենք, ըլնենք, մենք եթե ցանկություն ունենք Տիրոջը, մենք կգտնենք, կհասնենք, կլսենք, մեր ականջը կտանք Տիրոջը։ Եթե այս ծարավը լինեն, փոքր ժամանակ լնում էինք սարերի մեջ, դաշտ ունեինք փոքր, յուղից դուրս։ Ֆուտբոլ էինք խաղում, շատ էինք սիրում ֆուտբոլ խաղալ։ Եվ երբ որ ծարավանում էինք, աղբուր չկար ընդ բան չկար։ Քարերը փոս ընկած քարերի մեջ անձրևա ջուրեր հավաքված են։ Մենք այդ ծարավությունից այդ կեղտոտ ջուրն էինք խմում։ Նու կեղտոտ ասելով որ դա մամուր կար մեջը, քարի կտորներ կար մեջը այդ ջրի։ Բայց այնքան ծարավ էինք, որ խմում էինք այդ ջուրը։ Հիմի սիրելիներ, եթե ինչ որ մեկը ծարավ ասու խոսքին, կխմի ինչ վիճակի մեջ էլ ուզում ալնի։ Իսկ ով որ ծարավ չի, սկսում է բաներ փնտրելը, տես չի, էդի սխալ է, էդի մեր եկեղեցուց չի, էդի նենց չեմ ուզում այդ խոսքը։ Չի հասկանում, որ այդ խոսքը, ասու խոսքն ասու բերանից է դուրս եկած, իսկ ասու խոսքը, ասու բերանից դուրս եկած խոսքը փրկում է մարդուն։ Փրկիչ է ինքը։ Այդ փրկիչին առը համարեմ ինչի համար, ջրին առը համարեմ ինչի համար, ինչա քարի մեջ է, բայց քո կյանքն է տալի այդ ջուրը։ Քո ծարավն է հագեցնում։ Հասկանում եք, դա պետք է նորից եմ կրկնում, մարդը գիտակցի հասկանա, որ ինքը իր անձը քննի ու ինքը իր անձը տատի։ Լավ, մի խոսքով, լավ, սիրելի քույրս եւ եղբայրս անցնում ենք Եստերի գրքին։ Եստերի գիրքը։ Ուրեմն մինչև թագավորած գիրքը վերջացնելը, մնացորդած գիրքը ավարտելը, մենք տեսանք, որ հрья ժողովուրդը մեղքեր գործեց։ Շատ մեղքեր գործեց ինքը։ Անընդհատ Աստված վերականգնում էր, անընդհատ ներում էր, անընդհատ իրանք մեղքեր էին գործում։ Ոմանք պաշտում էին նորից ասում, ոմանք էլ չէին պաշտում։ Մեղքեր էին գործում, բարկաստում էին ասում։ Եվ Աստված երբ որ մատնեց Բաբելոնի ձեռքը իր ժողովրդին, այսինքն խառնաշփոթության մեջ, երբ որ այսօր ես մեղք եմ գործում, իմ միտքը խառնաշփոթություն է գալի։ Ես չեմ կարա ուղիղ փայլուն մտքով ճանաչեմ ասուն ու մեղ գործեմ, հնարավոր չի։ Հովհաննես առաքյալն ասում է հոգուց ծնվածը ուզենայել մեղ գործի չի գործի։ Ուրեմն ես հոգուց ծնված չեմ, ես Բաբելոնի մեջ գերության մեջ եմ այդ ժամանակ։
Դրա համար մեղքեր եմ գործում, հասկանում եք, դրա համար Աստված մատնեց Բաբելոնի թագավորի ձեռքը։ Բաբելոնի թագավորի ձեռքը։ Եվ ստեղ նորից 70 տարին անցնելուց հետո այդ գերության մեջ 70 տարի մնալուց հետո Աստված ուղարկում է, տեսեք, սկզբից Եզրաս գիրքի մեջ մեկ կարդացինք, որը թարգմանվում է օգնություն, եւ Եզրասը Պարսից թագավորի Տիվրոս թագավորի միջոցով Աստված Տիվրոս թագավորի միջոցով Իսրայել ժողովրդին դուրս է հանում գերությունից։ Բերեմա որպեսի վերականգնի իրենց Երուսաղեմը, իրենց քաղաքը, իրենց պարիսպները, խաղաղությունը։ Եվ երկրորդը Նեհեմիայի գիրքը, որը նշանակում է Եհովան մխիթարությունը, Եհովան մխիթարելով Իսրայել ժողովրդին մեղքերի մեջ, երբ որ 7 փուլը անցնելուց հետո, սրբության փուլը գալուց հետո, այդ ժամանակ նորից կանչում է Արտաշես մեծ թագավորի սրտին կպնելով։ Եվ երրորդը Եստերի գիրքն է, որը թարգմանվում է Աստղ, բնագրով թարգմանվում է Աստղ։ Եստերն էլ Ասորիոս թագավորի սրտին է կպնում Աստված, եւ Ասորիոս թագավորի միջոցով, Եստերի միջոցով Իսրայելի ժողովուրդը գերությունից գնում եւ կառուցում է իր քաղաքը։ Տեսեք, այս 3 գրքերն էլ կարծես թե մի պատմություն է, բայց տարբեր մարդկանց անուններ, տարբեր տեսանկյուններ է գրված, բայց այս բոլորը մի մարդու մեջ է, նորից եմ կրկնում, կատարվում։ Եթե ես մեղավոր եմ, եթե ես մեղքի մեջ եմ, թեկուզ եկեղեցի եմ գնում, բայց մեղքի մեջ եմ, ես Բաբելոնի մեջ եմ։ Ես խառնաշփոթության մեջ եմ։ Կարող է ես գայթակղվեմ, եկեղեցի էլ չգնամ, նորից գնամ Բաբելոն, աշխարհի մեջ, աշխարհի մարդկանց պես վարվեմ, միևնույնն է, ես գերության մեջ եմ գնում։ Միևնույնն է նաև, եթե եկեղեցում եմ, բայց մեղքի մեջ եմ, նույն գերության մեջ եմ ես ուրեմն։ Դրա համար Աստված ուղարկում է, տեսեք, Եզրաս, եթե մեր մեջ լինի օգնություն, հասկացողությունը, որը Աստված օգնում է մեզ, եւ մխիթարում է Աստված մեզ, մեր մեղքի համար, մեր ընկած լինելու համար, մեր Բաբելոնում գտնվելու ժամանակ, մխիթարություն է գալի Աստվածանից մեզ, Աստծո խոսքերը մեզ մխիթարում են, եւ Աստղ բնագրով Աստղ մենք հասկանում ենք փայլող Եթե այդ փայլող միտքը, այսինքն Աստված օգնողը, Աստված մխիթարողը ու փայլում է այդ միտքը մեր մեջ, մենք վերադառնալու ենք, այսինքն գալու ենք նորից մեր Աստծո մոտ սրբություն ենք փնտրելու նորից կառուցելու ենք մեր Երուսաղեմի քաղաքները եւ Երուսաղեմի պարիսպները։ Երուսաղեմ քաղաքը եւ պարիսպները։ Դրա համար այս 3 հատկությունները շատ կարեւոր է, սիրելիներ, որ մենք մեր մեջ հայտաբերենք ու մենք մեր մեջ փայլենք մեր փայլը, մեր այն հասկացողությունը, որ Եհովան մխիթարությունը կամ Եհովան օգնողը անպայման օգնում է Եհովան, դա մեզ կվերադարձնի կառուցելու մեր խաղաղությունը, վերականգնելու մեր հավատքը, ասենց ասած։ Տեսեք, լավ, այս ոնց է սկսվում Եստերի գիրքը։ Ասորիոս թագավորը, Ասորիոս նշանակում է հաղթող, քաջ։ Այս թագավորը խնջույք է կազմակերպում, մեծ խնջույք է կազմակերպում, որ ուրախանա իր հյուրերի մոտ, իր մեծահարուստ, մեծապատիվ մարդկանց մոտ։ Եվ ինքը երբ որ գինովնում է, Ասորիոս թագավորը, ինքը կանչում է իր կնոջը, մարդը ուղարկում ասում է կանչեք իմ կնոջը, որ կնոջ գեղեցկությունը տեսնեն, որ կնոջը ցույց տա հյուրերի մոտ, որ թե ինչքան գեղեցիկ կին ունի։ Նպատակը սա է կանչելու։ Բայց կինը, տեսեք, նշանակում է վատ չէ, շատ կներեք, վատ չէ անունն է կնոջ, թարգմանվում է սիրելի, վատ չեն թարգմանվում է սիրելի։ Տեսեք, Ասորիոսի ցանկությունը, իր կինը ցանկությունը, որը շատ սիրելի էր իրեն, վատ չեն էր ինքը։ Եվ սա այդ վատ չէին ուզում է կանչի, սիրելի իր ցանկությունը ուզում է հյուրերի առաջ, մարդկանց առաջ ցույց տա, Ասորիոս թագավորը։ Ինչ է նշանակում։ Բայց կինը մերժում է եւ Ասորիոսը հանում է իրան թագուհությունից, շարունակության մեջ եւ հանելուց հետո փնտրում է իրան ուրիշ կին։ Տեսեք, սրա խորհուրդն եմ ես ուզում ասեմ, սիրելիներ։ Մեր մեջ կա մի ցանկություն, ամեն մի հավատացյալի մեջ, մեր մեջ կա մի իրավիճակ, մի զգացմունք, մի բնավորություն, մի հատկություն։ Ոնց ասեմ, մի հատկություն կա մեր մեջ, որը իրականությունը միշտ ճոխացնում է, կամ պակասեցնում է, կամ ավելացնում է։ Եթե դու մեկին չես սիրում, թշնամի անա քեզ, դու իրականությունը պակասեցնում ես, միշտ իր լավը պահում ես, վատն ես ասում։ Իսկ եթե մեկին սիրում ես, դու իր վատը պահում ես, լավն ես ասում։
Եթե հոգևոր կյանքի մեջ դու մեկին 10 ռուբլի փող ես տալի մի հատ սովածի կամ մի կտոր հաց ես տալի, ճոխացնում ես, հետո որ ուզում ես պատմես, այդ ցանկությունդ քեզ վառում ասում ես 100 ռուբլի տվեցի, բայց դու 10 ես տվել։ 100 ռուբլի տվեցի, տարա իմ տունը կերցրի, խմցրի, հագցրի, ճամփուդրի։ Այդ ցանկությունը դու ուզում ես պատմես մարդկանց, քո սիրելի, քո երևակայելի մարդկանց մոտ։ Սենց ասորես թակավորն էր ուզում իր ցանկությունը ցույց տար մարդկանց։ Բայց տեսնում եք, որ ցանկությունը չի գալի։ Չի գալի մարդկանց մոտ։ Եվ ասորեսը բարկանում է այդ ցանկությունը, որ չի գալի, ու այդ ցանկությունը իրան պետք չի, որտեղ ինքը զգում է, որ կեղծ է դա, ինքը տես չի արել, բայց ուզում է պատմի, տես ու չի կարում պատմի։ Հասկանում եք, կան, չէ՞, մարդիկ, որ ջրի պես այդ սուտն ասում են, սկիվեժներն էլ չի, թեկուզ եկեղեցում, թեկուզ միկրոֆոնը ձեռներին քարոզելու ժամանակ այդ սուտը ասում են։ Բայց մարդը կազդվում է, ճնշվում է, չի ուզում ասի։ Չի կարում ասի, ինչի համար, որտեղ ճիշտ չի դա։ Ինչի համար, որտեղ տեսնում եմ բոլորն առնում են, օգնում են, ինքը չի անում, չի օգնում։ Մի քիչ օխացնի, թե անում եմ, օգնում եմ, տալիս եմ, վազում եմ եւ այլ։ Դրա համար սիրելի քորիս եւ եղբայրս, տեսեք այդ ցանկությունը երբ որ չի գալի, իհատ չի գալի, ինքը հրաժարվում է այդ ցանկությունից։ Երբեմն իմ ցանկությունը, որ ինձ օգուտ չի բերում, ես էլ չեմ ցանկանում դրա։ Հասկանում եք, եթե ես այսօր ունեմ Mercedes ավտոմեքենա, բայց Zappo եմ տենում այդ հիմա կամ Moskvich կամ մի հատ ուրիշ էժանագին ավտո։ Իմ ցանկություն չկա արդեն այդ ավտոյին, ես ավելի լավ ունեմ։ Հասկանում եք, դրա համար երբ կցանկանամ, երբ որ ես ոտով եմ ման գալի։ Երբ կցանկանամ այդ Zaporozhetskyi կամ ցածր Ժիգուլի ավտոմեքենային, երբ որ ես չունեմ մեքենա։ Կասեմ, այ գույնն է սրանից ելներ, հա։ Այնքան եմ ասել, գույնն է մի հատ բան ունենայի, հա, երբ որ ավտո չունեի այն ժամանակ։ Մի խոսքով այս ցանկությունը ամեն մարդու մեջ է հասկա բնավորություն է, հատկությունը ամեն մարդու մեջ կա սիրելիներ։ Եվ երբ որ թակա ու թագուին չի գալի, այս իրավիճակը չի կրկնվում, այս թակավորը հրամանա տալի, որ բոլոր գեղեցիկ աղջիկներին բերեն իր մոտ, որ ինքը ընտրի, իրան կին ընտրի։ Այսինքն այդ պահին ինքը մտածում է ավելի լավ ցանկությունը որն անեմ։ Մեր մեջ այսօր ամեն մի մարդուս մեջ լիքը տեսանելի բաներ կա, որ ամեն մեկը մի ցանկություն է, բայց դու այդ բոլորից մեկն ես ընտրում։ Ցանկություն, ասենք, կարող է լինի, որ գողանաս նոր հարստանաս, ցանկություն կարող է լինի, որ աշխատես նոր հարստանաս, ցանկություն կարող է ունենա մեկը մի ուրիշ ձևի հարստանա, սովորի ավարտի նոր էթա մի ուրիշ ձևով հարստանա եւ այլ։ Հասկանում եք, այս բոլորը ցանկություններ են, բայց դու մեկն ես ընտրում ու այդ մեկով ես գնում առաջ։ Մեկն ես դարձնում քեզ մարմին։ Մարդուկի խորհուրդն ասա, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եվ վերջապես, տեսեք, ուրեմն հրյա գերիներից մարդ կար այդ երկրում, Շուշան մայրաքաղաքում, որտեղ որ բնակվում էր ասորոս թագավորը, Շուշան մայրաքաղաքում, որի անունը Մուրդքե էր։ Մուրդքե նշանակում է նվիրված, փոքր մարդ։ Սիրելիներ, Մուրդքեն պահում էր, սնուցանում էր իր եղբոր աղջկան, Եստերին, որտեղ եղբայրը չկար, եղբոր կինը չկար, մահացել էին, ու ինքը սնուցանում էր, Աստվածաշունչն ասում է, որ Մուրդքեն էր սնուցանում Եստերին։ Սնուցանել դա նշանակում է սիրելիներ, որ կերակրել, դաստիարակել։ Մենք մեր երեխեքին ո՞նց են կերակրում, ոչ թե ֆիզիկական հացով, Հիսուսն ասաց ոչ թե հացով, այլ Աստծո խոսքով։ Խոսքերով դաստիարակում ենք մենք իրանեսի լավ չի չանես, այսենց արա, բարություն արա, չարություն չանես եւ այլ։ Բայց մարդիկ կան, որ ասենք Մուրդքեի պես չեն։ Հենց հարևան երեխին խփի մի հատ խփի դու էլ իրան, եթե մեծա չես կարող խփես, քարով խփի իրան։ Այսենց են դաստիարակում մարդիկ։ Սա սխալ դաստիարակություն է։ Իսկ Մուրդքե նշանակում է նվիրված, փոքր մարդ։ Եթե դու նվիրված ես Աստծուն, սիրում ես Աստծուն, եթե դու փոքր մարդ ես, հեզ ու խոնար ես սենց ասած, դու այն ժամանակ սնուցանում ես ոչ թե քարով կխփես գլխին, այլ ասում ես ներա, սիրա իրան, համբերա իրան, իր համար աղոտ կարա։ Էս է քո սնուցումն արդեն ելնում։ Այն ժամանակ նորից եմ կրկնում, երբ որ դու փոքր ես, խոնար ես, երբ որ դու նվիրված ես Աստծուն։ Եվ Մուրդքեն սնուցանում է Եստերին։ Եվ Եստերն էր գրված Աստվածաշնչի մեջ, որ եւ կերպարանքով էր գեղեցիկ, եւ դեմքով էր գեղեցիկ։ Որն է կերպարանքի հասկացողությունը, որը դեմքի հասկացողությունն է։ Կերպարանքը մարդու ներսի կերպարանքի մասին է խոսում։ Ես կարող եմ ներսով գեշ, գեղեցիկ չլնեմ, բայց դրսով գեղեցիկ լնեմ։
որը Աստվածաշնչի մեջ փարիսեցիներն էին։ Այսինքն, ի՞նչ է նշանակում ներսով գեշ, դրսով գեղեցիկ, դեմքով գեղեցիկ։ Իմ կերպարանքը, ինչ հատկությունը, իմ ցանկությունը իմ մեջ, չի ուզում, որ ես սովածին մի կտոր հաստամ։ Չեմ ցանկանում, խի թող այդ աշխատի ուտի, խի տամ իմ հաց, օրինակի համար։ Բայց դրսից, քանի որ եղբայրները կան, քանի որ եկեղեցին բոլորը տեսնում է, քանի որ մարդիկ բաներ իմ հպարտության չգիտես ինչի համար տալիս եմ։ Այսինքն ես դեմքով գեղեցիկ էլա տվեցի, բայց կերպարանքս գեշ մնաց ներսից, որ ոչ մեկ չի տեսնում, մենակ Աստվածա տեսնում։ Իսկ ստեղ սիրելիներ, եստերը համ կերպարանքով էր գեղեցիկ, համ դեմքով էր գեղեցիկ։ Այսինքն, համ ներսը ցանկանում էր, որ աղքատին կերակրի հագցնի տա, օգնի եւ այլ, համ դրսով էր, դեմքով էր գեղեցիկ, որ անում էր, այդ իր ցանկացածը ներսի դրսով էր անում։ Երկու կողմից գեղեցիկ է, սա ասո կամտել է, սա ասո, սենց ասած կողմից սիրված հատկությունը, որ Աստված տենց է ուզում մեզանից, Հիսուս Քրիստոս ասաց, ծեփած գերեզմաների եք նման, այդ նման մարդկանց կեղծավորների, որ կերպարանքով գեղեցիկ չէին, մենակ դեմքով էին գեղեցիկ։ Նրանց ասեց, դուք ծեփած գերեզմանների եք նման։ Որտեղ ձեր ներսը ոսկորներով լիքն է, բայց դուրսը գեղեցիկ է, դուրսը անում եք, մարդկանց առաջին մտում խոնարհներ եք, բայց ներսով դուք հեռու եք դրանից։ Որ այսօր շատ մարդկանց մեջ կա։ Այսօր ես իմ մեջ շատ նման բաներ եմ հայտնաբերեմ։ Թող ոչ մեկ չասի, ես տես չեմ, իրա նման չեմ։ Հայտնաբերեք ձեր մեջ, այն ժամանակ կապաշխարեք դրանցից։ Եթե չհայտնաբերեք, ձեզ միշտ գեղեցիկ տեսնեք, ձեզ ներսով էլ դրսով էլ, այն ժամանակ ապաշխարությունը ձեզանից երևի կհեռվանա սիրելիներ, հեռու կլինի ու չեք կարող հասնել։ Խապված գերության մեջ էլ կմնաք ու կշարունակեք այդ կյանքը ձեր։ Մի խոսքով, այդ գեղեցկության համար թագավորը ասորյոց թագավորը ընտրում է իր կին եստերին, ընտրում է այն ցանկությանը, որը համ ներսով, համ դրսով է գեղեցիկ, համ կերպարով, համ դեմքով։ Ուղիղ ու պարզ, ինչքան խաղաղ ու հանգիստ է մարդը, որ համ ներսով է, համ դրսով, գաղտնիք չկա իր մեջ։ Շատ շատերը գաղտնիք ունեն, սիրելիներ, մի բան են ասում, բայց մի բան չեն, մի բան են ասում, որ իրանց վերջերսի մանր հատկությունները դուք խնդրում եմ նորից ուսումնասիրեք, քննեք ձեր մեջ այս բոլորը։ Տեսեք, եւ շարունակության մեջ ասում է, որ մուտք են, բացահայտում է մի թագավորի ճշնամիներին, որոնք դավադրություն են անում թագավորի դեմ, եւ ասում է եստերն էլ ասում է թագավորին, թագավորը մուտքին բարձրացնում է, հայտնաբերում է, սպանում է իր ճշնամիներին ու մուտքին բարձրացնում է, որ իր կյանքը փրկեց։ Դրանից հետո թագավորը բարձրացնում է իր թագավորության մեջ իրանց ազգից Haman անունով մի մարդու։ Haman նշանակում է աղմուկ, խռովիչ։ Տեսեք, երբ որ դավադրություն են անում իրան ժողովուրդը, թագավորը աղմուկ է բարձրացնում, խռովում է իր ժողովրդի մեջ ինչ արեցի։ Ու այդ աղմուկ խռովիչը բարձրացնում է ինքը իր մեջ։ Այսինքն ինքը տեղա տալի ավելի շատ աղմուկի խռովությանը, աղմուկ բարձրացնի դրա համար, պայքարի, կռվի, պատժի, դրան է տեղիք տալի, քան թե համեստությանը, խելոքությանը լռելուն, աղոթքանելուն եւ այլ։ Դրա համար սիրելիներ, բայց որ դա բացահայտում է մուտքեն, Համանը մուտքեն թագավորը Արտաշեսը մուտքեն է բարձրացնում արդեն։ Համանին կախաղանը հանում, այն կախաղանից, տեսեք լավ, ինչի համար է կախաղան հանում, մի քիչ չեմ ուզում երկար բան անեմ, բայց չի ստացվում, պետք է ասեմ, որ միտքը պարզ լինի։ Տեսեք սիրելիներ, Համանը, որը նշանակում է խռովիչ, խռով, աղմուկ, Համանը նախանձում է մուտքեին, որտեղ մուտքեն իր առաջ չի խոնարհում։ Մուտքեն նշանակում է խոնար, նոր ասեցինք, նվիրված։ Այս նվիրվածը խռովիչի դեմը չի խոնարհվում, միաբան չի լինում խռովիչի հետ։ Դրա համար խռովիչը աղմուկը ուզում է որ վերացնի, խոնար հեզ մարդկանց։ Ուժեղի մոտ միշտ թույլ է մեղավոր, այս ասացածքի հիման վրա։ Եթե մեկը մեկի վրա ուժը պատմա, նախանձությունից կարա բանել անի, որ իր խոսքը հանգարց չլսի, նախանձությունից վրեժ լուծի միջև անգամ կյանքն խլի։ Դրա համար դա կախախանա պատրաստում մուտքեի համար Համանը, որ կախի իր, սպանի չէ, որ ինքը թագավորից հետո երկրորդ մարդն է։
Բայց սիրելիներ, եւ բացի մուրգեին սպանելուց ուզում է ցավ պատճառի մուրգեին իր ազգին էլ եվրեներին էլ վերացնի, սպանի։ Եվ մուրգեն իմանալով այս ամեն ինչը, ես թերին ասում եմ, որ թագավորին մոտեցի ու ասա, որ ուզում է մեր ազգին վերացնի։ Ես թերև հախում ասում եմ, եթե ես թագավորին մոտենամ թագավորին, սենց օրենք կա այս երկրում, մինչև թագավորը չի կանչը, ոչ ոք իրավունք չունի գնալու թագավորի մոտ։ Իսկ եթե առանց կանչելու մեկը գնում է, շատ հնարավոր է, որ թագավորը ասի սպանեք դրան։ Առանց իմ կանչելու ինչի է եկել։ Իսկ երկրորդ վարիանտը, երկրորդ իրավիճակը, սենց ասած, ոսկե գավազանը, երբ որ թագավորը մեկնում է իրան, ուրեմն չեն սպանում այդ գալողին։ Առանց կանչելու գալողը չի մահանում։ Այսինքն թագավորը առաջ շնորհքա գտե ու թագավորը կարա ասի ինչ ես ուզում կատարի ցանկություն իրա։ Հիմի ես դերը վախում ասում, բա որ թագավորը ոսկե գավազանը չմեկնի ու ինձ սպանի։ Ախր սենց օրենք կա ստեղ։ Ու իսկ մուրգեն իրան ասում է, տեսեք, ասում է, որ եթե դու չասես թագավորին, Աստված մի ուրիշ միջոցով մեր հրեաներին կփրկի։ Մի ուրիշ միջոցով հավատքի ժողովրդին Աստված ողորմություն կանի։ Բայց եթե դու չասես, քո ընտանիքը, քո հորտունը լրիվ կանիծվի, կվերանա, կկորցվի։ Եվ ես թերը հասկանում եմ, որ իրոք ինքը ասում արտը, ասում պետքա վստահի, ոչ թե պատահականությանը, բա որ չի երկարի գավազանը եւ այլը, ասում պետքա վստահի ու ասում է աղոտ կարեք իմ համար։ Ու մուրգեն ինքը ու ամբողջ եվրե ժողովուրդը բոլորը 3 օր ծով են պահում ու աղոտ կերանում եստերի համար։ Եվ ես թերը մոտենում եմ թագավորին սիրելիներ, մոտենալով թագավորին, թագավորը ոսկե գավազանն է մեկն։ Հիմի կասեք ինչի, որովհետև աղոթք էին արել, ծոմ էին պահել իր համար, Աստծո զորությունը այստեղ շատ մեծ է սիրելիներ։ Մենք մեր նեղության մեջ անընդհատ աղոթքից, եթե դադարենք աղոթքից, եթե մեր վրա հույս տնենք, ես գնացի եկեղեցի, ես սենց արի, դա նման է նորից գերության մեջ մնալու։ Մի խոսքով, երբ որ աղոթք են անում, թագավորը ասում է ինչ է քո ուզածը։ Եթե թագավորության կեսն էլ ուզես կտամ, ասա ես դեր ինչ է քո ուզածը։ Եվ ես դերն ասում եմ, որ մեր ազգին վտանգ է սպասվում եւ Համանը ուզում է, որ մեր ազգին կործանի։ Թագավորը բարկանում է առանց իր իմացության, առանց եւ այլի, դե կարար ասեր իմ մարդն է կանչեր հանդիմաներ չէ այդ Haմանին, բայց ստեղ Աստվածաշունչն ասում է, որ կախեց, սպանեց Haմանին։ Սպանեց, նոր հանգստացավ թագավորը։ Սա նորից եմ կրկնում, այն աղոթքի ուժն էր, որ 3 օր հրեա ժողովուրդը բոլորը աղոթք էին արել։ Այդ ուղղությամբ։ Եվ Աստված գրված է, որ թագավորների սիրտը ասու առաջին ջրի արվակների պես է, որ կոմուզենա կթեքի։ Եվ այդ աղոթքի շնորհիվ Աստված փոխեց թագավորի միտքն ու սիրտը սիրելն է։ Եվ երբ որ տեսեք Համանի կախում են այն փետից, որ Համանը պատրաստել էր մուտքեի համար ու հանգստանում է թագավորը։ Եվ երբ որ թագավորը հանգստանում է մուտքեին Haմանին սպանելուց հետո, այն ժամանակ մուտքենա բարձրանում ասու առաջին։ Այն ժամանակ մուտքենա, ես թեն ասում եմ, որ մուտքեն էր այս քո թշնամիներին բան արե։ Քո թշնամիներին բացահայտե եւ մուտքեին բարձրացնում է թագավորը, շատ է բարձրացնում, Համանի տեղն է դնում, իրանից հետո երկրորդ մարդ տանում, լավ հագուստներ է տալի, տեղ է տալի։ Տեսեք, ստեղ գրված է կոնկրետ ասում է, եւ հрьяաները լույս եւ ուրախություն եւ ցնծություն եւ պատիվ ունեցան։ Ուրախություն, լույս, ցնծություն եւ պատիվ ունեցան։ Երբ որ խոնար, երբ որ նվիրված մարդը բարձրանում է, այս ժամանակ ուրախություն, ցնծություն է գալի մարդկանց մեջ, հրեա ժողովրդի, հավատքի ժողովրդի մեջ։ Եվ դրանից հետո հрьяաները տիրում են իրանց այդ թշնամիների հետ, ովքեր որ մուտքեի համակիցներն էին, մուտքեի 10 որդիներին սպանում է, Համանի կներեք, խառնեցի, մուտքեն Համանի 10 որդիներին սպանում է եւ 500 հոգի Շուշան մայրաքաղաքում մարդ է սպանում, ովքեր որ մուտքեի Համանի կողմից էին։ Սպանում են բոլորին։ Ու երկրորդ անգամ
երկրորդ անգամ ես թերը նորից համոտենում թակավորի։ Այս անգամ նորից թակավորը ոսկի գավազաննա մեկնում ասում է հիմի ինչ ես ուզը։ Ինչ ուզում էիր արեցի, քո ժողովուրդը 500 հոգի մայրաքաղաքում մարդ սպանել։ Մեր ժողովրդից մարդ այն սպանել։ Առանց իմ իմացողությամբ, առանց իմ հրամանի, առանց իմ կամքի արել են էդի։ Հələ բա մնացած գավառներում ով գիտի իշխան են սպանել։ Բայց այդքան բանից հետո քո ուզածը ինչ է, ես էլի կանեմ, էլի կտամ քեզ։ Էլի կկատարեմ քո ուզածը։ Պատկերացրեք աղոթքի ուժը, սիրելի քուրս եւ եղբայրս։ Աղոթքի եւ ծոմապահության ուժը ինչ մեծ է։ Եվ ես դեռ ասում եմ, որ գնանք մեր քաղաքը կառուցենք եւ այլ։ Երուսաղեմը վերականգնենք, ավերակա եւ այլ, եւ թագավորը թույլ է տալի։ Եվ թագավորը թույլ է տալի։ Տեսեք, եւ ստեղ մի հատ շատ կարեւոր բանել եմ ուզում կարդամ ու հիշենք ու ավարտենք։ Եվ այս օրերը պիտի հիշվեն, չէ, այսքան բանից հետո, երբ որ կատարում է, հրյա ժողովուրդը տոնում են Փուրիմ տոնը։ Հրյա ժողովուրդը Փուրիմ տոնն են տոնում։ Փուրիմ նշանակում է վիճակներ, որ իրա վիճակների մեջ աղոթքես անում Աստված մի անգամից փոխում ամեն ինչը։ Հռակդ հասերը արդեն ծայրաստիճան վիճակի մեջ աղոթքով ծոմով մեկ էլ բժիշկներն են զարմանում, այս ինչ կատարվեց։ Այս վիճակները այդ վիճակի տոն են կատարում հрьяաները։ Այս տոնը երբ որ կատարում են սիրելի քուրեր եւ եղբայրներ 9-րդ գլուխ 28-րդ խոսքում սենց է գրված եւ այս օրերը պիտի հիշվեն եւ տոնվեն ամեն դարերում ամեն ազգատոհմերում ամեն գավառներում ամեն քաղաքներում եւ այս Փուրիմ օրերը հрьяաների միջիցը պակաս չլինի եւ նրանց հիշատակը չվերանա նրանց սերունդիցը։ Այս տոները հրյա ազգից չվերանա ու կատարվի ամեն տեղ, ամեն ուրեք ու անընդհատ կատարի հրյա ազգի միջից չվերանա։ Մեկ Փուրիմ տոն լսել ենք մինչև այսօր հոգևորներս կատարել ենք կա։ Ոչ, բայց Փուրիմը հոգևոր իմաստը սա է սիրելի քուրս եւ եղբայրս, որ իրավիճակների վրա Աստված է տիրը։ Այդ վիճակների համար մենք աղոթք կանեմ, ծոմ ենք պահում, տեսեք, կործվելու է հրյա ժողովուրդը, կործանվելու է։ Բայց աղոթքի ծոմի շնորհիվ Աստված փոխեց թագավորի միտներ, ժողովրդի միտներ, վերականգնվեց նորից մարդու խաղաղությունը, հաստատությունը եւ այլ։ Եվ սենց սիրելի քուրս եւ եղբայրս, եւ այս տոները շարունակվեց մինչև վերջ։ Լավ, մենք սրանով եզրափակենք եստերի գիրքն սիրելիներ, արդեն կանցնենք հաջորդ շարունակությունները կկարդանք ու այնտեղ հոբի գիրտնա, սաղմոսներ, առակաց, ժողովող, երկոց, մարգարեություններ եւ այլը մինչեւ Քրիստոսի ծնունդը։ Սրանք այս բոլորը սաղմոսներ, ասենք մնացած գրքերը, սա պատմություններ Իսրայել ժողովրդի։ Սա մեր ներսի կատարված իրավիճակներ, մինչեւ այսօր որ սերտեցինք։ Իսկ սրանից հետո ելի մեր ներսնա կատարվում, բայց այնի արդեն մեր ներսի կյանքի իրավիճակն է։ Որ մեր մեծ սաղմոսները կարող է ծննդոցի մեջ լինի, կարող է նոր կտակարանի մեջ լինի, մեր մեծ սաղմոսներ երգենք Աստծուն։ Ամենուրեք, կամ առակաց գիրքը, խրատների գիրքը եւ ծննդոցից մինչեւ հայտնություն մեր կյանքի մեջ անդադ պետք է գա հոբի գիրքը, ծննդոցից մինչեւ հայտնություն, մեր միջի ծննդոցից մինչեւ Քրիստոսի հայտնությունը մեր միջի հարությունը, ասենց ասած, սրբությունը, էլի հոբի գիրքը պետք է գալու, բոլոր գրքերը պետք են գալու, սրանք կարևոր իմաստներ են, կարևոր իրավիճակներ են, որը պետք է մենք ամենքսել հասկանանք։ Հաջորդ սերտողությունը կլինի երևի հոբի գիրքն է, կարծեմ, հաջորդը հոբի գիրքը կսերտենք, սիրելիներ, ուշ դարձնենք մենք, ուշադրություն դարձնենք Աստվածաշնչի ամեն կետին ու նշանագրի։ Մի կետ փոխել, մի նշանագիր փոխել, օրենք փոխել, մենք ասուն ենք փոխում, մենք ասուց ենք հեռանում, եթե օրենքը փոխեցինք, ասուն ենք առհամարը, պետք չի փոխել, պետք չի ասել, էդի մեր համար չի, են անցյալ եսիմում երկրի համար է, էդի եստերին տենց ասես, բուրքեներ տենց արես, մենք մի հատ եղբայր կար ասում էր, Պողոս Առաքյալ, կարա դառնա, Պողոսը խոնարհության հոգին է, իսկ դու եթե չունես չես կարա դառնաս խոնարհության հոգին էլ ումն ես պետք։
Դու պետք է հասկանաս, որ Պողոսը քո միջի խոնարհության հոգին է, ու Պողոսը չի ելել մենակ 2000 տարի առաջ, նկատի ունեմ Քրիստոսի ժամանակի ընթացքում, ու այսօր քո մեջ չկա։ Քո մեջ խոնարհության հոգին պետք է լինի, որ դու ծառայես Քրիստոսին։ Քո մեջ Տիմոթեոսը պետք է լինի Աստված պատվողը թարգմանվում, Տիմոթեոս։ Դու Աստված պատվելու հատկությունը դու քո մեջ պետք է ունենաս, որ Աստված գործի քո մեջ։ Եվ այլ մնացած մարգարեների, մնացած ամեն ինչի իրավիճակները, բոլորը կենթանի է, բոլորը եղել են, կան ու պետք է լինեն։ Բոլորը իմ մեջ պետք է կատարվեն, քո մեջ սիրելիս պետք է կատարվի։ Այս հիմքի վրա դուք կարդացեք Աստվածաշունչը, որ Աստծո խոսքը կենթանի լինի ձեր համար։ Իսկ եթե ես կարդում եմ անցյալում, հորա մի հատ ես թեր աննով թակուի կար, սենց բաներ արե, իրա միջոցով փրկությունը եղե հрьяաներին, դա անցյալ ես խոսացի։ Դա սպանեցի Աստծո խոսքը, հերձեցի Աստվածաշունչից հանի։ Ոչ, դա իմ մեջ է ու կատարվում է, քո մեջ է ու կատարվում է։ Այս հիմքի վրա կարդացեք, որպեսզի հասկանանք, որպեսզի օգուտ տամ մեզի, որպեսզի մենք Աստծո առաջին նորից եմ կրկնում, շնորհք գտնենք, որպեսզի մեր կյանքը լինի ռեալ Աստծո կյանք, Աստծո որդու կյանք։ Լավ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես կան ամենքի շինության համար, անձրևը խանգարում է ոնց որ Շոտակի ավարտեցինք, թող Տերը օրհնի ձեզ, Տերը փառավորվի ձեր մեջ, ածեք ու զորացեք Տիրոջ սիրո ու խաղաղության մեջ։ Իսկ Տիրոջ սերն ու խաղաղությունը դուք ցույց տվեք նաև դեմքով։ Ձեր ներսը, պատկերը ձեր, սերն ու խաղաղությունը պետք է լինի ու դեմքն էլ, որ եղբայրներին սիրեք, եղբայրների հետ լինեք։ Եթե ես եղբորս դեմքով չսիրեմ, կոպիտ բառեր ասեմ, իմ ներսը, իմ կերպարը կոպիտ է, սատանայինն է, չի սիրեմ եղբորս։ Մի ջանկյալն էլ եթե սիրեմ, բայց էլի երևում է, եթե ներսս չսիրես, դուրսս ինչքան էլ կեղծավորություն անեմ, օրից մի օր երևալու է։ Դրա համար համ կերպարով, համ դեմքով գեղեցիկ պետք է լինենք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Այն ժամանակ մեր աղոթքը Աստծուն հասանելի կլինի ու ամեն չարությունից, ամեն վատ իրավիճակներից Աստված մեզ կհանի։ Այդ թուրին, այդ վիճակներ, տոնը ամեն րոպե կկատարվի մեր հետ։ Եղիայի պես կարանք ասենք անձրև չգա 7 տարի չգա, օրինակի համար 3 տարի։ Օրինակի համար եմ ասում, դա էլ է հոգևոր խորհուրդով կասենք ու չի գա։ Եթե մենք լինենք եւ կերպարով գեղեցիկ եւ դեմքով գեղեցիկ ու հարատևենք աղոթքի ու ծովի մեջ Աստծո առաջ։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։